Ամառը վերջանում է, բայց բանջարեղենի ու մրգերի գները շարունակում են թանկ մնալ։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը։ Վատ եղանակը։ Դե բարատանուտի թանկությունն է, ես իմ դե հազար մի բան կա։ Իսկ գիտեք ի՞նչն է թանկ։ Ինչքան գիտեմ, պոմիդորը։ Մնացածը ավելի էժան է։ Շուկայական հարաբերություններ, արա ոնց ուզում են ինձ կվաճառը։ Իմի ոտ գազը գինը չի իչնում, բենզին գինը չի իչնում, ինչն է պատճառը։ Ույն է լտելի, ինչն ասաց էր, թան էլ թանկ չի, համեմատած ես Ղարաբաղից եմ եկել, պաս անգամ էժան է, ես ոնց ասեմ, որ թանկը։ Երևի եղանակը։ Եղանակից թանկացումներն էլ է, որ մի քիչ այդպես թանկացումներ էլ եմ, ժողովրդը բանում ունեմ էլի, չեն առնում էլի, ասում են նշանացրեք, որ առնեք այդ մոմենտն է։ Ոչինչ, կդզվիտ ամեն ինչը։ Կարծում եմ եղանակային բնության հետ կապված, որ իսկան կարկուտ անձրևային եղան, եվ ես դրա համար բերքը քիչ եղավ, իսկ եթե բերքը քիչ է, պահանջարկը մեծ, բնականաբար կպետք է թանկանար։ Որովհետև գյուղատնտեսության նախարարությունը փակվեց, վերահսկողություն չկա, ամեն ինչ փոխանակ դեպի լավը գնալու պատն է գնում։ Կարկուտը խփել է, արևը շոգա, վառում ապրանք չկա։ Միայն դա է պատճառը։ Հա, այս տարի ախավոր է։ Օրինակ ի՞նչն է թանկ։ Ինչի ցանկը, պամիդոր չկա, պամիդորը մինչև հիմա 580 դրամ է, որ դեի տես այս սեզոնին պամիդորը այդ գնին դիվում, ախավորը, որ գնում եմ գյուղերը, վառածա, պամիդորի քոլեր այսինց պարկացա, կարտոշկեն պարկացա, սող չկա։ Երևի սովոր եք մենք այս գներին թանկանայի չնելուն։ Այսինքն արհեստական գները թանկ են։ Այսինքն արհեստական չի, գյուղացին հազրել հասցնում է մշակի, վաճառողն էլ առնում թանկ պետք է վաճառի, որ կարողանա ապրել։ Իսկ ի՞նչն է թանկը այս տարի համեմատած նախորդ տարին։ Ամեն ինչը, բոլորը թանկ է, բոլորը, ինչ տեսնում եք թանկ է, մենակ մարդը գինչ ունի։ Մեր պատճառողներն են պատճառ, ուզում են փող շատ աշխատին, դրա համար բարձր գին են տանում, իսկ բանջարեղենը մնացել է բանջարանոցներում, չի պատճառում, չի հավաքվում, պետք է խրջով մոտենալ։ Ամառը վերջանում է, բայց բանջարեղենի ու մրգերի գները շարունակում են թանկ մնալ, ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը։ Ոչ մի բան էլ պատճառ չկա, բան չկա, կառավարում ճիշտ չկա, կառավարում էլի ամեն ինչն է նորմալ։ Գյուղացին պիտի շահագրգռված լինի, որ իրա բանը, բայց պետությունը չի մասնակցում այս բաներին, դրա համար այս վիճակն է, պետությունը մասնակցություն ունենա այս գործին, եթե չի մասնակցի, ով ինչ ուզի կանի։